Սակագինը բարձրացել է շուտ 70%, 25 դրամից դարձնելով 42. Հիմա փորձում են 58 դրամը փաթաթել ժողովրդի պարանոցին։ Փաթաթել բավականին անհիմն կերպով, բավականին չմտածված փաստաթղթերով։ Եվ հիմա մենք Ալյանս կուսակցության երիտասարդական թևս նախաձեռնել ենք այս ակցիան ուղղված նախարարին այն պահանջով, որ նախարարը ներկայացրել է հանրությանը այն եզրույթով, որ համակարգում տեղի է ունենում գողություն եւ բաց կառավարում։ Պարոն նախարար, գողություն եւ բաց կառավարում պարզ նշանակում է, որ դուք խոսում եք հանցագործության մասին, որը պետք է որ ընդհանրակարգով, համապատասխան ընդհանրակարգով լուծում ստանա։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն այսպես 42 դրամանոց սակագինը փորձում են սարքել 58 դրամ։ Եվ նախարարը առանձին զրույցներից մեկում քաղաքացու հետ ասում է, պետք է վճարեք։ Քաղաքացին ասում է, ինչպես վճարեմ։ Նա պարզ տոնով ասում է, մի կերպ, ուրեմն պարոն նախարար, մի կերպ ժողովուրդը ձեզ չի վճարելու։ Մենք պայքարելու ենք եւ փուլ չենք տալու, որպեսզի հոսանքը թանկանա։ Սա մեկ, սա ֆիքսեք դուք։ Չի վճարվելու։ Չի վճարվելու։ Չի վճարվելու։ Չի վճարվելու։ Չի վճարվելու։ Հայաստանը առաքի է։ Հիմա ասում եմ, մի քիչ վճարի, ո՞վ վճարի, հասկանաք, էլի։ Պիտի վճարի Խոպանում մի 2-4 կոպեկ աշխատող, ծանր աշխատանք տանող քաղաքացի։ Սա ազնիվ է, պարոն նախարար, սա ազնիվ է, պարոն Զախարյան։ Ոչ մի քիչ։ Եվ հետո, պարոն նախարար, դուք ունեք ուղղակի լրջանալու կարիք, ասում եք գողություն, հետո ասում եք փաստերի չեմ տիրապետում։ Դա հասկանաք, ո՞վ պետք է տիրապետի ձեր ոլորտում փաստերի։ Պահանջում եք պատգամավորից ներկայացնել փաստեր։ Այդ դեպքում դուք ինչ եք անում այստեղ, եկեք հասկանանք, էլի։ Իրականում նա գողանում է։ Դեր երեք դուք պետք է հրաժարական արդեն տված լինեք, սա էլ ֆիքս է։ Անպատասխանատու հայտարարություններ անելով չի վերջո։ Սա երկիր է։ Այստեղ բաց կառավարողները պետք է պատժվեն, այստեղ գողերը փաստացի պիտի պատժվեն։ Այստեղ մենք պետք է ամենենք անենք ամեն ինչ, որպեսզի դուք պատժվեք։ Եվ հետո կոչ դատախազությանը։ Պարոն Կոստանյան, հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության էներգետիկա և բնական պաշարների նախարար Զախարյանի հայտարարությունը գողության և բաց կառավարման մասին, դուք պետք է սա ընդունեք որպես բաց հաղորդագրություն հանցագործության մասին և հարուցեք քրեական գործ։ Սկսեք գործել։ Մենք շարունակելու ենք պայքարել և փուլ չենք տալու, որպեսզի արհեստականորեն Հայաստանում վերադառնա մութ և ցուրտ տարիները։ Մենք փուլ չենք տալու սա։ Եվ ուրեմն դու չենք տալու։ Իսկ հիմա կոստը փոխանցեմ մեր գործընկերոջը։